Այս լուսավոր աղջիկն արդեն 6 ամիս է Ամերիկայից եկել ու կամավորում է Հայաստանում։ Ես եկել եմ որպես կամավոր Հայաստան, որ ավելի լավ սովորեն հայոց պատմությունը, մշակույթը եւ ավելի լավ սովորեմ իմ լեզուն։ Կամավորությունի բառը լսում ես, կարծում ես դու ես տալու այդ երկրին մի բան, բայց ուրիշ կողմից ես կյանքն ունեմ եւ դու ավելի շատ բան ես սովորում։ Հայրն ու մայրը Թեհրանից տեղափոխվել են Անգլիա, հետո Ամերիկա, որտեղ էլ ծնվել է Վեհիկը։ Համալսարանն ավարտելուց հետո նա որոշեց վերադառնալ դեպի արմատներ ու որպես կամավոր Հայաստան եկավ։ Ընտանիքիս ասեմ 4 ամսով եմ գալու Հայաստան, որ առաջ իրանք այդքան ուրախ չէին, որ ուզում էին գան, բայց ես ուզում եմ Հայաստան գալ։ Պատերազմից հետո, որ եկան, տեսան ինչքան ուրախ եմ ու հպարտ եմ ստեղ լինելով ու թողնում են ստեղ լինեմ ու հպարտ եմ ինձ մեջ։ Լոսում ավարտել եմ Cognitive Science մասնագիտությամբ, որ միացնում է տեխնոլոգիան եւ հոգեբանությունը։ Ես եկել եմ Հայաստան, հիմա ԱՏԶՄ-ի հետ եմ աշխատում։ Ուզում եմ օգնել, որ Հայաստանը վերականգնվի որպես տեխնոլոգիական երկիր։ Ես բախտ վիճակվեց, որ Վեհիկը եկավ ԱՏԶՄ-ը հենց Digitech ցուցահանդեսի կազմակերպչական նամակաթեժ պահին, երբ որ շատ-շատ մեծ ծավալով աշխատանքներ կային։ Շատ ուրախացանք, որ Վեհիկը եկավ մեր մոտ։ Ես շատ բախտավոր եմ, որ բոլոր ընկերներն էլ շատ լավ վարանցնում։ Ես ստեղ ընտանիք չունեմ, ճիշտ իմ ընտանիքն եմ եղել եւ դեպի հայկի ընկերներս հետ ճիշտ ընտանիք եմ։ Այս արևոտ գնացին խաշի գործ ընկերներից հետ ու միշտ ընկերներով դուրս են գնում գիշերները, միշտ շփվում ենք մենք։ Ինքը բավականին պրոակտիվ է, նույնիսկ եթե ինչ-որ մի ուղղությամբ հանձնարարություն չենք տալիս, նկատում են ինչ-որ process-ը ընթանում, որտեղ ինքը կարա օգտակար լինի, գալիս առաջարկում են, ասում են, ուզում եք, ես ինչ մասը ես process-ը դասեմ ինձ վրա, ես ինքնին անեմ, ինձ թվում է կարող եմ օգնել, ու շատ տարակ ինտեգրվեց մեր ընտանիքին։ Շատ զարմացանք, մեր համար անակնկալ էր, երբ խոսակցության մեջ հարցրեցինք ինչ հետագա պլաններ ունես, ասաց ուզում եմ մնալ, չեմ ուզում վերադառնալ ԱՄՆ, որովհետև ըստեղ զգում եմ ինչպես տղան, հա։ Շատ ուրախացանք այդ փաստի ակտիվ, որոշեցինք, որ մենք պետքա շատ ավելի երկար աշխատենք Վեհիկի հետ։ Վեհիկի կամավորական առաքելությունը մոտենում է ավարտին, եւ հիմա շարունակելու է մնալ նույն ընկերությունում որպես աշխատակից։ Վերջապես Վեհիկը մնա։ Մեզ հետ աշխատելու։ Ես նկատեցի, որ ես շատ ուրախ եմ, մի ձև, որ երբեք կյանքումս չեմ եղել։ Ես զգում եմ ճիշտ Հայաստանում հավասարականություն կա, որ ես Ամերիկայում չեմ գտնում, եւ զգում եմ ճիշտ Հայաստանում կենտրոնացնում են ամենակարևոր բաները կյանքում, որը կլինեն ընկերությունը, ընտանիքը եւ հպարտությունը։ Զգում եմ միշտ սպյուրքում պետք է ցույց տաս, որ հայ ես, բայց որ ստեղ ես ճիշտ Et ozgum es vor du hayes, just es kotuna u hangises u urakh es este. Vehik կարծում է, բախտավոր է, որ հենց դեպի հայկ ծրագրով է եկել Հայաստան։ Այս ծրագիրն օգնում է ավելի արագ ճանոթանալ հայաստանյան նիստուկացին ու մեծ փորձառություն ձեռք բերել։ Դրա համար էլ այնքան սիրեց Հայաստանը, որ որոշեց մշտապես բնակվել հայրենիքում։